Ողջույն, այսօր օգտագործելու ենք Negel Premium շարքում ընդգրկված մանուշակագույն երանգները եւ ստանալու ենք նուրբ ամառային մատնահարդարում։ Սկսեցինք։ Եղունգի ճիշտ նախապատրաստման համար ուղղազրկում ենք Synthesing Selection-ով, այնուհետև ջրազրկում ենք եղունգները Nail Prep-ով, երրորդ քայլում կսում ենք Gel Premium Primer-ը եւ սպասում 30 վայրկյան։ Եթե եղունգները չունեն անհարթություն, ապա կսում ենք 1 բարակ շերտ բազա։ Իսկ եթե ամրեցման կարիք կա, այս դեպքում մենք կատարում ենք հարթեցում։ Այս դիզայնի ժամանակ ես կկատարեմ հարթեցումն է Cover Beige բազայով։ Սկսեցինք գույների հետ աշխատանքը։ Որպես հիմք օգտագործում ենք MyStar երանգը։ Չորացնում ենք 60 վայրկյան, այնուհետև սկսում ենք 1 շերտ Blooming Gel եւ առանց չորացնելու նախադրելի գույնի միջոցով սկսում ենք ստանալ եթերային ֆոն։ Կսում ենք 1 շերտ Gel Premium վերին շերտը, չորացնում ենք 60 վայրկյան։ Սպասում ենք 120 վայրկյան եւ 30 կպչուն շերտը Synthesing Selection-ով։ Տարբերվող մատնահարդարին պատրաստ է, չմոռանաք բաժանորդագրվել էջերին, որպեսզի չբաց չթողնեք հաջորդ վիդեո դասը։ Կհանդիպենք։